Այսքան վարչապետ այսօր համանալ Հայկ Համանալ Գևորգ Պետրոսյանն էլ բաց նամակ է ձեզ ուղարկել Պեկում տեղի ունեցած մաքսային միջադեպի հետ կապած աշխատանքի իրավունքի այդպես աշխատողի բացվել բացի այդ ասում են լավ պրակտիկա չի սեփական հորդորել սեփական դիմումի համար Գիտեք ես կարծում եմ որ եթե այդպես գնա հաջորդ նամակը բաց կլինի այն մասին որ Սերժ Սարգսյանի աշխատանքային իրավունքները խախտել են, որովհետև Սամահադրության համաձայն վարչապետ ընտրվելուց մի տարի հետո վարչապետը պաշտոնակության ենթակա չէր։ Ինչի մասին են խոսքը։ Ես ընդհանրապես այդ միջադեպի հետ կապված կարող եք բացատրել ինչում են մեղադրում եւ ինչի համար։ Դե օրինակ առողջական խնդիրներ ունեցող անձի եք, հա, այսպես հրանգել, որ զգաստ կանում ինքը բողոքնաշարի խնդիրներ չէ։ Ես զգաստ, հետո հա ասում են, որ այ Նիկոլը մեծամտացել է, ասում է, որ Մաքսայինին ասում է, որ վարչապետը մոտենում է, այդպես չեն դիմավորում։ Խոսք ուրիշ բան, եթե վարչապետի մոտենալն է այդպիսի արձագանք առաջացնում կամ չի առաջացնում։ Հիմա շարքային քաղաքացու մոտենալը որևէ արձագանք կառաջացնի, ինչ եք կարծում։ Բայց այդ Մաքսային մարմիններից, որ այդքան բողոքում են, հարյուրավոր նամակներ են ստանում, ինչի մասին է, որ օրինակ պետական բազմաթիվ մարմիններ կան, որտեղ քաղաքացու մուտք գործելը որևէ ռեակցիա չի առաջացնում, հա։ Բայց ոնց է քաղաքացան նոխած դարձավ, պարոն Փաշինյան, այսինքն խնդիրը համակարգային է, բայց ընդհանրեն այդ պահին այդ տղան Դե գիտեք, գոյություն ունի փաստ եւ փաստին արձագանք։ Եվ կարծում եմ, որ այդպես պետք է, ես չէի պլանավորել հատուկ, որ պետքա մտնեի այդ սենյակ։ Եվ կարծում եմ, որ մենք պետքա հասկանանք, որ ի միջայլոց ես հետո հետաքրքրվել եմ, մեր հարգարժան քաղաքացին ամբողջ կյանք աշխատել է պետական եկամուտների կոմիտեում, մի կարճ ժամանակ աշխատել ազգային ժողովում եւ հետա եկել պետական եկամուտների կոմիտե։ Եվ ես իրավունքը տեսեք, ասում եք դիմում գրեք, դուրս եկեք, այ բայց ինքը դիմում է սեփական դիմումի համաձայն, բարձր է որ ձեր հորդորն է այդտեղ եւ այդ սովետին բնորոշ ինչ որ մտածողության հարց են բարձրաձայնում։ Գիտեք, եթե կարելի է, խնդրում եմ ինձ ավելի ճշգրիտ ձևակերպեք։ Այստեղ տեղի ունեցել Մոսկվայում։ Չէ, թե մի րոպե, ներողություն, էլի։ Այդ հարցում, եթե կարելի է, դիմում գրել։ Բա ինչ անեի, բա։ Ծանոթ։ Դե եթե ինքը վարչապետ Մաքսը, դե պետք է կծանոթեր, կազա թող չգրեր դիմում, ես ինչ անեմ։ Բայց ես իմ դիրքորոշումը ունեմ, որ այդպիսի մարդիկ չեն կարող լինեն։ Ես ուզում եմ ոչ ոք անակնկալի չկա, եւ ես ասեմ, ես կարծում եմ, եթե գնահատենք, որ պետական դրոշի նկատմամբ վերաբերմունք բարձացնող ոչ մի ակցիա այդքան արդյունավետ չի եղել, ինչքան եղել է այդ օրվա միջադեպը։ Ներողություն, եւ այն տեղեկատվությունը, որ ես ստանում եմ, այդ հենց այդ օրը ամբողջ պետական մակարդակը, ինքնաշխատ պետական համակարգը, ինքնաշխատ եղանակով զբաղված է եղել, այսպես ասած, դրոշների նկատմամբ իրենց պատշաճ վերաբերմունքը մշակելուն, եւ ես կարող եմ ասել, որ դրանով արդեն դա իր նպատակին ծառայել է։ Ինչ վերաբերվում է մարդու աշխատանքային իրավունքին, կարծում եմ, լավ մասնագետը Հայաստանում, իսկ այդտեղ լավ մասնագետներ պիտի աշխատեն, ենթադրում եմ, լավ մասնագետը աշխատանքի խնդիր չի կարող ունենալ։ Եվ երկրորդը, էլի ասում եմ, անթատ ասում են քաղաքացու մասին չի խոսքը, միջև քաղաքացի լինել այդ իրավիճակում, մեր սիրելի հայրենակիցը նախ ուսադիրների տակ զինվորական ըստ էության իրավիճակում եւ կարգապահություն ենթադրող հիմնարկի աշխատող է, ուսադիրներով մարդ։ Եթե ուսադիրներով մարդը պետական դրոշի նկատմամբ վերաբերմունք ունենալու կուլտուրան բավարար մակարդակի չի, ես մնում եմ իմ կարծիքին եւ հարգում եմ մնացած բոլորի կարծիքը։